168 ժամը գրում է Նիկոլ Փաշինյանը ֆորմալ ու ոչ ֆորմալ ձևաչափերով հասարակությանն առաջարկում է քաղաքացիական պայմանագիր, ոչ այն խմբակույտը, որը հանդիսանում է իշխանության ձևական հենարանը։ Նրա նոր քաղաքացիական պայմանագրի հիմքում ընկած է Հայաստանի որպես պետության պետականության թաղումը բարի, ինչպես ուղիղ, այնպես էլ փոխաբերական իմաստով։ Պատահական չէ, որ Փաշինյանի կինը հրապարակավ առաջարկում է թաղել պետության ունեցած հետ բոլոր հարաբերությունները։ Փաստացի Հայաստանի անցյալը իսկ 2 օր անց ամուսինը արդեն համագումարում հողին է հավասարեցնում նորանկախ հայաստանյան 30-ամյա պատմությունը, հայտարարելով, թե ձևավորման առաջին իսկ օրից բոլորը ամեն ինչ արել են ընդդեմ Հայաստանի պետականության։ Նա խորամանկորեն չի ասում, որ Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունն ամենամեծ հարվածը ստացել է իրենից, հասցրել է ինքը բազմապատիկ ավելի մեծ ու ահռելի հարված, քան իրեն նախորդած բոլոր իշխանությունները։ Հիմնահատակ ավիրել է այն, ինչը դրված էր նորանկախ Հայաստանի կերտման ակունքներում՝ Արցախի հարցն ու Արցախի անվտանգությունը երաշխավորող հայկական պետականությունը։ Նրա թեթև ձեռքով Արցախի մեծ մասն այլևս չկա, մնացած հատվածը հանձնվել է ռուսներին, իսկ Արցախի անվտանգության երաշխավոր Հայաստան որպես այդպիսին գոյություն չունի։ Ահա պատասխանատվություն կրելով ըստեյության դարի հանցագործության համար Արցախի հանձնումի ու հազարավոր զոհերի, Փաշինյանն առաջարկում է վերացնել այն գաղափարական արժեքային հենասյուները, որոնցից բխում էր իր հանցագործությունը։ Սա նման է իրավիճակի, երբ մարդ սպանի ու դրանից հետո առաջարկի ոչնչացնել սպանությունը որպես հանցագործություն սահմանող քրեական օրենսգիրքը, առաջարկելով նոր քրեական օրենսգիրք։ Փաստը գրում է Վաշինգտոնում տեղի ունեցավ Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների եւ ԱՄՆ պետքարտուղարի հանդիպումը պաշտոնական հաղորդագրության համաձայն Միրզոյանն ու Բայրամովը մտքեր են փոխանակել հավանական խաղաղության պայմանագրի տարրերի վերաբերյալ, արձանագրել են, որ առկա են մի շարք խնդիրներ, որոնք դեռ հասցեագրման կարիք ունեն։ Կողմերը պայմանավորվել են թափ հաղորդել իրենց բանակցություններին։ Վաշինգտոնում ըստ թերթի Միրզոյանը փորձել է Բլինքենին բացատրել, որ հայ-ադրբեջանական հնարավոր պայմանագրի Բրյուսելյան փաթեթում ցանկալի է ինչ-որ կերպ ներառված լինի Արցախի հետ առնչվող որևէ դրույթ։ Միրզոյանը հասկացրել է, որ թեկուզ անորոշ լղոզված վերացական ձևակերպումներ, բայց անհրաժեշտ են, ակնկալելով, որ այդ քայլով հայաստանյան հանրային դաշտում տրամադրությունների փոփոխություն կլինի, քանի որ ներկայում իշխանությունների անատամ գործունեությունը թիրախավորվում է հատկապես Արցախի մասով կրավորական կեցվածք ընդունելու, Արցախից ձեռքերը լվանալու պատճառով։ Արարատ Միրզոյանը նշել է, թե Արցախի վերաբերյալ ամենափոքր ակնարկն անգամ հնարավոր է շրջադարձային նշանակություն ունենա։ Ամերիկյան կողմը վերջնական պատասխան չի տվել, հարցը այժմ օդում է թողնված։ Հրապարակը գրում է կառավարությունն օրենսդրական փաթեթը մշակել, նախատեսում է խստացնել պետական ծառայողական գաղտնիք հրապարակելու համար պատիժը։ Ահա բեկչությանը հնարավոր առնչություն ունեցող անձանց ու կազմակերպությունների նկատմամբ, օրինակ ֆինանսական մոնիտորինգի, պետական պահպանության ենթակառույցների, անվտանգության, պետական սահմանի պաշտպանության, ազգային անվտանգության ապահովման միջոցառումների մասին տեղեկությունները, որոնք պարունակում են պետական գաղտնիքի մաս կազմող տվյալներ, սակայն ինքնին չեն ցահայտում պետական գաղտնիքը։ Գաղտնիքի հրապարակման համար գործող քրեական օրենսգրքով նախատեսվում է 1-4 տարվա պատիժ, առաջարկվում է այն դարձնել 3-5 տարի, եթե արարքը նաև առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս կամ ծանր հետևանք է առաջացրել, ապա 8 տարի։ Թերթը նկատում է, որ սա 44-օրյա պատերազմի ժամանակ կիրառված սահմանափակումների նորացված տարբերակն է, որով ուզում են հավերժացնել խոսքի ազատության դեմ այն ժամանակ կիրառված սահմանափակումները։ Երևի համը բերաններում է մնացել, բայց սա հստակ հակասահմանադրական օրենք է, թերթը կարծում է, որ այն միջազգային կառույցների ու ընդդիմության պատշաճ ուշադրությանը պետք է արժանանա։ Ժողովուրդը գրում է Հայաստանի ազգային ժողովի աշխատակազմը որոշել է անվտանգության լրացուցիչ միջոցառումներ ձեռնարկել ԱԺ շենքի համար և նորից զոդում է պարիսպների երկայնքով փշալ առանցկացնում։ Այս մասին հայտնել է ազգային ժողովի Մամուլի ծառայության ղեկավար Ծովինար Խաչատրյանը։ Այս ամենը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Փաշինյանի խոստումները տարիներ հետո իրականություն չեն դառնում։ Թերթը հիշեցնում է 18-ին հեղափոխությունից հետո Փաշինյանը հայտարարեց ՀՀ պարտ քաղաքացիների համար Հայաստանում
ներկայացնում փակ դռներ այսուհետ չպետք է լինեն։ Նրանք կարող են խփել բացել այն կառավարության դուռը ու ներս մտնել, որովհետև ժողովուրդն է եկել իշխանության։ Պետք է բացենք ազգային ժողովի դռները քաղաքացիների առջև, երբ մենք բացում էինք փակ դռները, մեզ ասում էին՝ ինչու եք դա անում։ Մենք ասում էինք՝ Հայաստանում, Հայաստանի քաղաքացիների առաջ փակ դռներ չեն կարող լինել, հիշեցնում է Թերթը Փաշինյանի հայտարարությունն ու հավելում։ Եվ իսկապես նույն օրերին բացվեցին Բաղրամյան 26-ի դռները, մարդիկ սկսեցին զբոսնել նախագահական նստավարի տարածքում։ Սակայն այդ ամենը տևեց մոտ 10 ամիս, արդեն 2019-ի օգոստոս ամսին Ամուլսարի շահագործման դեմ պայքարողները որոշել էին ակցիա անել խորհրդարանի մոտ, բայց այդ օրը նրանց թույլ չտվեցին մտնել ազգային ժողովի բակ, արդեն պարզվեց, որ դարպասները փակ են։ Հետագայում ԱԺ դարպասները կոնկրետ ժամերով էին բացվում, ապա միանգամից փակվեցին, խստացվեց անգամ լրագրողների մուտքը, իսկ հիմա պարզվում է, անվտանգության լրացուցիչ աշխատանք են տանում։ Փաշինյանը այն ժամանակ, խոսելով ժողովրդավարության մասին, հերթական անգամ խափել է հպարտ ու արժանապատիվ քաղաքացիներին, գրում է ժողովուրդը։ Հրապարակն էլ գրում է, որ Պաշտպանության նախարար Պապիկյանի կնոջ եղբայրը Արմեն Մուրադյանը նշանակվել է Հայփոստի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար։ Նա նախկինում Կոկակոլա ընկերությունում առաքիչ է աշխատել, թերթին ասել են, որ նշանակվելու պահին արդեն երկար ամիսներ գործազուրկ էր։ Նշանակվելիս պարզվել է, ինչ որ փաստեր կեղծվել են, բայց այնուամենայնիվ նշանակումը եղել է Մուրադյանը, բարձր վարձատրվող ու քիչ աշխատանք պահանջող պաշտոնի է։ Թերթը դիմել է Հայփոստ մեկնաբանության համար, հարցրել է նման անուն ազգանունով անձնդումվել է և ինչ պաշտոն է սպաղեցնում։ Բայց Հայփոստից զլացել են անգամ այո կամ ոչ ասել, երկար ոդիսականից հետո թերթը ստացել է բաղձալի պատասխանը, գրավոր, որտեղ նշված է, թե հարցման կապակցությամբ հայտնում ենք, որ հարցվող տվյալները հանդիսանում են աշխատակցի անձնական տվյալներ և չեն կարող տրամադրվել անձնական տվյալների մասին օրենքի համաձայն, նկատում է թերթը։ Ժողովրդի տեղեկություններով էլ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Միքայել Արզումանյանի դեմ հարուցված քրեական գործով հարցաքննվել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Արցախի պաշտպանության բանակի գեներալներ են եկել Երևան հանդիպել ուժային կառույցների ղեկավարներին, քննարկել հարցը, որ Արզումանյանին պետք է բաց թողնել, արդար չէ, որ միայն նա է կալանքի տակ։ Քրեական վարույթով առերեսումների շարքը շարունակվում է, նախաքննական մարմինը Արցախի պաշտպանական բանակի հրամանատարների ու այլ անձանց հրավիրում է հարցաքննության։ Թերթը նկատում է, սովորաբար առերեսումներն իրականացվում են, երբ քրեական վարույթով հակասություններ են առաջանում ցուցմունք տվողների միջև։ Արզումանյանը կալանավորվել է սեպտեմբերի 1-ին, մինչև օրս գտնվում է կալանքի տակ։